Ըստ խնդրի ունենք ինչ-որ թիվ, որն ավարտվում է 7-ով և ունի 8 բաժանարար։ Պետք է գտնենք, թե քանի բաժանարար կունենա այդ թվի տասապատիկը։ Քանի որ թվի մասին այլ տվյալներ չունենք, այն ներկայացնենք պարզ արտադրիչների տեսքով հետևյալ կերպ։ Վերցնենք ինչ-որ ուղղանկյուն, որի մեջ գրված պարզ արտադրիչներն են աստղանիշը, վանդականիշը և այլն։ Ըստ պայմանի այս պարզ արտադրիչները առաջացնում են բաժանարարների 8 տարբերակ։ Այնուհետև թիվը 10-ով բազմապատկելուց հետո նրա պարզ արտադրիչները կունենան հետևյալ տեսքը. նույն ուղղանկյունը, աստղանիշ, վանդականիշ և այլն պարզ արտադրիչներով և 2 անգամ 5։ Նկատենք, որ այս ուղղանկյան մեջ հաստատ չկա 2-ը, քանի որ մեր թիվը կենտ է, ավարտվում է 7-ով և հետևաբար նրա պարզ արտադրիչների մեջ չկա 2-ը։ Նույն պատճառով, քանի որ թիվը ավարտվում է 7-ով, նրա պարզ արտադրիչների մեջ հաստատ չկա նաև 5-ը։ ԵՒ ուրեմն այս ուղղանկյունը 2-ից և 5-ից անկախ է առաջացնում բաժանարարների 8 տարբերակ, 2-ը առաջացնում է բաժանարարների 2 տարբերակ, իսկ 5-ը կրկին 2 տարբերակ։ Այսպիսով նոր թվի համար ստանում ենք 32 բաժանարար։